Բարի երեկո, հարգելի հեռուստատեսողներ. Վերջին 4 զրույցները կրկնողություն էին, ես բացակայում էի, Հայաստանում էի, աշխատանք էի տանում. Այդ մասին ամսի 30-ին կսկսեմ խոսել. Իսկ հիմա ուզում եմ խոսել մի կարևոր նյութի մասին, որ բոլորիս հետաքրքրում է եւ ոչ միայն հետաքրքրում է, այլ խիստ անհանգստացնում է. Բայց մենք քանի որ սովորություն ունենք պահպանելու մեր վատ ազդող մեր վրա, մեր առողջության վրա, մեր ներքին կուլտուրայի վրա որոշ սովորություններ մենք չենք ուզում ազատվել դրանից. Այսօր ուզում եմ խոսել դրանցից մեկի մասին, բայց նախքան այդ մասին խոսելը ուզում եմ հիշեցնել այդ 4 զրույցից առաջ կապնվածության մասին էի խոսում, որ մենք համաճարակների ենք ենթակված, ուղղակի ենթակա ենք համաճարակների աներևույթ։ Փորձեմ կարճ հիշեցնել, հետո անցնեմ նյութիս։ Ես նկատում եմ, որ ոչ միայն այստեղ, այլ և Հայաստանում, և ընդհանրապես, երբ լուրերին հետևում եմ, տեսնում եմ, որ ամբողջ մոլորակի վրա անտեսանելի, աներևույթ համաճարակներ են տարածված նյութապաշտության, վախի, անձապաշտության, մարմնապաշտության, դրամապաշտության, մեծամտության, շատախոսության, բամբասանքի, չարության, նախանձության, ինչքան բացասական էներգիաներ կան, մենք սովորություններով պահպանում ենք և փոխանցում իրար, և չենք նկատում, որ այդ թրթրանքը բացասական փոխանցում ենք մեր երեխաներին, կարծես ժառանգություն ենք փոխանցում իրենց, միակ հարստությունը, որ մենք կարողանում ենք փոխանցել, դա այդ բոլոր բացասական էներգիաներն են, որովհետև ուրիշ հարստություն չունենք։ Որոշ մարդիկ դրամն են համարում հարստությունը, բայց մեծ հարստությունը, որը մենք դիզում ենք երկնքում, որ ցեցը չուտի, դա մեր հոգևոր գեղեցիկ հատկություններն են. Սերը, հարգանքը, հավատարմությունը, ներողամտությունը, բարությունը, մարդասիրությունը և այլ և այլը, զոհաբերությունը, ահա այս բոլորի փոխարեն մենք մեր հարստություններ ենք փոխանցում երեխաներին, փաղակցերի մեջ, և այդ համաճարակների ֆոնի վրա մենք չենք նկատում, թե ինչպես ենք երաշտությունով մենք քայքայում մեր աուրան, երեխաների առողջությունը, միայն թե սովորությունը պահպանելու և չազատվելու դրանից այդ պայմանով։ Հիմա ես ուզում եմ այդ ներկայացնեմ անհանգստությունս, թե ինչու համար եմ հատկապես այս նյութը ընտրել։ 5 տարի առաջ ես խոսեցի 3 ժամ երաշտության մասին, դեռ 18.5 ալիքով էր, և շատ զանգեր ստացա, անհանգստություններ և շնորհակալություն, շնորհակալական զանգեր, որ այդ հարցի մասին ես մանրամասն խոսեցի։ Այսինքն, անհանգստացած, որ հարսանիքների ժամանակ ինչպես են բարձր միացնում երաշտությունը, և այս ալիքով էլ զանգեր են եղել, երբ որ ես թրուցիկ այդպես անդրադարձել եմ այդ հարցին, որ իրոք հնարավոր չէ հարսանիքներում դիմանալ, միայն մի որոշ մասը, 1/3, 1/4 մասը, որը մի 100 գրամ ալկոհոլ է խմել արդեն, նրանք չեն հասկանում, թե ինչպես է իրենց այուրան քայքայվում այդ երաշտության տակ,
electrican ierarhistucian tak electrican gortzikneri եւ դիջեն պատասխանելով որ դե երիտասարդները ուզում են պարեն դրա համար էլ ինքը բարձր է միացնում դե պետք է հարց տանք ասենք ինչու են երաշտության տակ պարում շատ բարձր միացրած ինչու ինչն է պատճառը արդյոք վատ են լսում թե Alcoholul este destul de ai levers ce ne zgum, inch ne irens venas, inch ne ocut, e ce ne zgum naie vor, e te irens vrea ce azdum, apa azdum e irens cenorneri vrea. Azdum e hric noci vrea, ierehai vrea, hivant martu vrea. Inch ne paceară vor, ais egoism, ais անձնապաշտությունը, այս ցանկասիրությունը, որ հաղթում է նրանց եւ չեն կարողանում զոհաբերել իրենց այդ կիրքը, այդ էներգիան չեն կարողանում զոհաբերել եւ գոնե մի քիչ ցածրացնեն երաշտությունը։ Այդ զոհաբերությունը չունեն։ Ինչն է պատճառը, որ չունեն։ Մոլեգարության մեջ են թե ժամանակակից հոսանքի ազդեցության տակ, որ անպայման պետք է բարձր լինի երաշտությունը, որ ազդի իրենց գայարանների վրա, որ իրենք կարողանան բացարձակորեն ազատություն ստանալ պարի տեսակի մեջ և իրենց տարերքները սանձարձակորեն կյանքի բերել և ազդել ուրիշների վրա. Իհարկե, երբ որ հարցեր եղան, ես պատասխանեցի, որ հարսանիքներին ես պարզապես փողոցներում քայլում եմ, մինչև վերջանան։ Անդամավճարը մուծում եմ, որի համար որ հրավիրված եմ, և դուրս եմ գալիս փողոցում քայլում։ Իհարկե, մուտքից հեռու, որովհետև մուտքի մոտ էլ կանգնած ծխում են, և եթե մեջները կանգնես, չծխող մարդ։ Դե հիմա պատկերացրեք, Հղի կանայք ինչ պետք է անեն, նստած այդ երաշտության տակ, որ չեն կարող դուրս գալ փողոց և հեռանալ մուտքից մի քիչ և այնտեղ քայլել։ Ես չեմ ուզում այն քեֆչի հասաններին վիրավորել իմ ճշմարտության մասին խոսելով, բայց ուզում եմ, որ այդ տեսակ մարդիկ մի քիչ մտածեն ինչ են անում և Նույն բանը ինչպես կարող են անել, որ ոչ մեկին չվնասեն, չվնասեն իրենց կանանց, իրենց երեխաներին, իրենց ծնողներին։ Ինձ թվում է հասկանում եք, որ սա իմ խնդիրը չէ միայն, որ իմ մասին չեմ խոսում, ես իմ հարցերը լուծել եմ, երբեք չեմ նստում այդ ուժեղ երաշտության տակ, այդ էլեկտրական աղմուկի տակ, Երբեք չեմ նստում և չեմ կանգնում ծխողների մեջ, որպեսզի չծխող լինելով ուղղակի թունավորվեմ, այնպես որ ինձ համար չեմ ասում, ասում եմ այն մարդկանց համար, ովքեր այլևս ի վիճակի չեն, հենց որ ստանում են հարսանյաց հրավերքը, կարծես սև թուղթ ստացած լինեն։ Ես ցավակցում եմ նրանց, Եվ ցանկությունս եմ հայտնում, որ օրերից մի օր ուշքի գան այդ երաժիշտները և այդ ալկոհոլ օգտագործած արդեն գիտակցությունը կիսամարած մեջտեղ դուրս եկած և դմդպոցով պարելով, արդեն մոռացել են, ով կա իրենց շուրջը, ինչի համար են հավաքվել, ընկել են կրքային տարերքի մեջ։ Շատ բողոքներ եմ ստացել այդ պատճառով կուտակվել է եւ այդ մասին ուզում եմ խոսել, որ ոչ թե փոխեն ձևը, այլ մի հատ մտածեն, առաջին քայլը մտածելն է, հետո փոխելը։ Ոչ թե վերացնելը այդ հարսանիքները, այլ ձևը փոխել, փոխել, մեղմացնել, ստեղծագործաբար մոտենալ, չկրկնել նույն ձևը, իրարից չընդթորինակել, Նորից եմ ասում, քեֆչի հասանները չմտածեն, թե ես ասում եմ, դեմ եմ հարսանիքներին։ Ես շատ կողմ եմ և ուրախ եմ հարսանիքների համար,
որովհետև նոր կյանք է սկսվում, նոր ընտանիք է ստեղծվում, նոր բարեկամություններ են ստեղծվում, դա անհրաժեշտություն է, բայց ձևը պետք է կործանարար չլինի, որովհետև այդ տեսակիրաշտությունները ազդում են եւ գիտակցության վրա, եւ առողջության վրա, պետք է ուշադիր հետևել հետևանքին, հետևանքին ոչ թե այդ պրոցեսին, որ խմած մարդը չի կողմնորոշվում, ինչն է վնաս, ինչն է օգտակար։ Չեմ ասում իրեն, ինքը չի զգում ոչ մի բան, բայց նորից եմ կրկնում, հղի կանանց, մեծահասակ մարդկանց, հիվանդ մարդկանց, երեխաներին, ինչպես է ազդում նրանց աուրայի վրա, այդ ալիք, ձայնային ալիքը, այդ ցածր մակարդակի ձայները, աղմուկը, հարևանության մեջ, երբ պետք է կառավարությունը մտածի, որ ցածր մակարդակի երաշտությունը ավելի վատ է ազդում, քան ալկոհոլ օգտագործած մարդը, որը իրեն լավ չի պահում։ Եկամ նոր շարունակում եմ երաշտության վնասները և օգտակարությունը նյութը։ Ուրեմն բոլորդ էլ պետք է իմանաք, որ երաշտության ուժից բարձր լինելու, ցածր լինելու և երաշտության մակարդակից, տեսակից, կուլտուրայից կախված է նաև մեր ճնշումը, զարկերակը, մեր աուրան, մեր օրգանների աշխատանքը, որը ուսումնասիրված է արդեն գիտնականների կողմից, բժիշկների, կենսաբանների, հոգեբույժների, երկու գիրք կա գրված, իմ մոտ հիմա դրված է ռուսերեն, «Բիսեդի ա մուզիկե», երաշտության մասին զրույցներ, և մեկ ուրիշ գիրք, «Ձայնը և երաշտությունը մեր կյանքում», երկու գիրք, և մեջը տպագրված են նամակներ, մասնագետների կողմից, որ հոգեբանների կողմից, մանկավարժների, երաժիշտ մանկավարժների հոդվածները, որտեղ որ բացահայտում են, որ ինչքան մեծ նշանակություն ունի երաժշտությունը երեխաների առողջության համար և բարոյահոգեբանական դաստիարակության հարցում։ Ես հիմա կխնդրեմ մի 2-3 րոպե իմ անցյալի զրույցներից մի փոքրիկ հատված, իհարկե շատ զանգեր եղան, բայց այդ մի փոքրիկ հատվածը միայն լսենք, որ տեսնեք, որ տարբեր զանգեր են եղել և 5 տարի առաջ, որ խոսել եմ։ Վարդի դաղցի հոտերով ինչպես անել կամ ինչպես են տունը, ասենք, մոմը վառելով և այլն։ Սրանք տեխնիկական կողմն են, սա փրկություն չի, որովհետև մարդը մինչև իր ներսը մագնիտը, մագնիսը, սրտի մագնիսը, որովհետև մենք շատ անգամ ասել եմ, և մագնիս ենք, և անտենա ենք, մինչև մենք մեզ չմաքրենք, չենք կարող մաքուր էներգիա քաշել։ Տեսնում եք, մարդը զանգում է, ասում է, ինչ անեմ, փորձանքներ են գալիս, բան, մարդը պետք է հեռու լինի։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ վերաբերում է երաշտության մասին, յոգերը դուք էլ հավանաբար գիտեք, յոգերը ունեն հատուկ յոգայի սիստեմ, երաշտության միջոցով բուժում են մարդու առողջությունը։ Շատ ճիշտ է, այո։ Լսունից մարդուն դրված է գեղեցիկ ընկալելու զգացողություն։ Այո։ Մենք սիրում ենք գեղեցիկ գնալով ավելի սիրուն ասենք, կանայք սիրում են սպառվել, որ գեղեցիկ Երևան, շատ հաճախանում ենք վարժություններ, որպեսի մարդին գեղեցիկ ֆորմ ձևի մեջ լինի, բայց ինչու մենք չենք անում վարժություններ, որպեսի մեր հոգին գեղեցկացնենք։ Այո, համաձայն։ Սովորացնել դպրոցում։ Այո։ Կրոնը սա չի տալիս, կրոնը թմրացնում է։ Մենք պետք է դպրոցում սովորացնել երեխաներին զարգացնել հոգեկան աշխարհը, հոգին։ Այո, համաձայն։ Դա արվում է յոգան, ինչպես հավանաբար դուք գիտեք, որ յոգան ունի հայելի, ասեմ, մարդու հայելի, պետք է գիշերը քնելուց առաջ նստել և մտածել, այսօր ինչ արեցի, ինքին վնաստվել եմ, թե ոչ, երբ որ մենք գիտակցում ենք, որ մի սխալ բան ենք արել, արդեն դա ապաշխարանքն է, մենք հասկանում ենք, որ սխալ բան ենք արել, և այդպես մարդը կարողանում է զարգացնել հոգին, հոգին այդպես պետք է զարգացնել և մարդը ձգտի լավին,
հոգին գեղեցկացնել, ոչ թե մարմինը։ Այո, այո, համաձայն եմ։ Շատ շնորհակալ եմ, համաձայն եմ, իհարկե։ Համեցեք, շատ կարճ խնդրում եմ, արդեն ժամանացավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես կցանկանայի, որ դուք բացատրություն տայիք գեղեցկության նշանակության համար։ Օրինակ, եթե մենք գնում ենք ծնունդի ռեստորանում, այնքան բարձր է լինում երաշխիքը, ես արդեն 11 տարի եմ, որ նույնիսկ հնարավոր չի լսել եւ ուրախանալ։ Եվ այդ հարցը ոչ ոք չի զբաղում, եւ 11 տարի այդ վայրենի ահավոր ձայնը խանգարում է մարդկանց եւ նույնիսկ խլացնում։ Ես այդ մասին արդեն երկու անգամ խոսել եմ, շատ շնորհակալ եմ, ճիշտ եք ասում։ Վերջացրիք դուք։ Այո։ Հա, շնորհակալություն։ Ուրեմն այդ մասին բոլորս պետք է մտածենք եւ չպետք է անհանգստանանք, որ կնեղանան։ Ես օրինակ հարսանիքներին փողոցում քայլում եմ։ Տանում եմ իմ անհանգստանս մուծում եմ եւ փողոցներում քայլում։ Որովհետեւ չեմ կարողանում նստել, ինչ ասեմ։ Ոչ կարողանում եմ հաց ուտեմ, ծխողները ծուխը փչում են հացի վրա, իրար երեսի են փչում, բարձրաձայն գոռում, խոսում։ Հնարավոր չի, դա ուղղակի վայրենություն է, պարզապես կամաց-կամաց դուրս կգա։ Ինչպես օրինակը բերեցի, ասեցի են թաղումների ժամանակ, որ երկաթները իրար խփելով տանում էին, կամաց-կամաց պետք է դուրս գա։ Հնարավոր չի, որ այդպես մնա, որովհետև բոլորը վատ են զգում եւ բոլորը շարունակում են նույն բանը անել։ Սա ինչ խայտառակ տգիտություն է։ Բոլորը գիտեն, որ պետք չի, դա ճիշտ չի, հատուկ այն մարդիկ է, որ իրենց ձեռնտու է այդ անում են, եւ մենք էլ ենթարկվում ենք դրան ու լուր նստում ենք, շարունակում ենք նույն ձևով, որ հանկարծ չասեն այս մարդը ուրիշ ձևով արեց։ Բայց ուրախ եմ, որ անցյալ անգամ հերոստատիտողը զանգեց եւ ասեց, որ ես իմ հարսանիքը, այսինքն իր երևի երեխայի հարսանիքը ուրիշ ձևով արեցի եւ շատ լավ անցավ եւ այսպես կազմակերպված, մտածված, որ ոչ մեկը չվնասվի եւ զրուցելու ժամանակ լինի եւ ոտն բանաստեղծություններ ասելու եւ պարելու եւ երկելու։ Հա, հաճելի բան է եւ խորհուրդներ տալու ամենակարևորը։ Ինչպես կարելի առանց խորհրդի հարսանիք անել։ Շնորհակալ եմ, հարգելի ունկնդիրներ, արդեն ժամս վերջացել է։ Բարեկամներ, երբ հարևանության մեջ կամ մեքենա վարելու ժամանակ եւ բարձր երաշխություն են միացնում եւ դմդմփացնելով այդպես մեքենայի մեջ եւ իրենց ուղեղն են բթացնում եւ ուրիշների վրա են ազդում եւ տրամադրության վրա եւ առիթ են տալիս, որ վթարներ լինեն, որովհետև աուրան վնասվում է, այսպես թե այնպես, մեկինը շուտ, մեկինը ուշ, բայց վնասվում է, կապված նրանց առողջական վիճակից, տարիքից, սեռից։ Ես դա համարում եմ առհամարանք։ Պարզապես կամ պետք է ասեմ, տգիտություն է, մարդը գաղափար չունի, ինչ բան է երաշտություն, ինչ բան է խոսք, ինչ բան է միտք, ինչ բան է զգացմունք, ցայնային ալիք, ճաշակ, կուլտուրա, մակարդակ, գաղափար չունի մարդը, կամ էլ թե չէ, պարզապես վայրենություն, չգիտեմ, ամենայն դեպս առհամարանք կա դրա մեջ, որ ես կուզեմ անեմ այն, ինչ որ իրենց լեզվով ասեմ, քեֆս տալիս է։ Ուրեմն մեքենաների մեջ, այգիներում, երբ մարդը փոխանակ լսի իրեն համար, ամբողջ այգու հանգստացողների հանգստացնողներին անհանգստացնում է, չմտածելու, որ կարող է ինքը սիրում է այդ երաշխությունը, բայց մյուսները ուրիշ բան են սիրում։ Մանավանդ հանգստյան վայրերում, երբ քաղաքից դուրս ես գալի, գնում ես հանգստանալու, հանգիստդ խանգարում են երաշխությունով, ձայներով, աղմուկով։ Ժամանակավորապես նրանք դիմանում են, բայց հետո դա անդրադառնում է իրենց և վարքագծի վրա, և առողջության վրա։ Ես դա պարզապես առհամարանք տգիտություն եմ համարում։ Խանութներում, առևտրական կենտրոններում, նույնիսկ բանտախցում ջուրը կաթիլ-կաթիլ թողնելով մարդու ներվերի վրա են ազդել։ Եվ խանգարել են, որ նա կարողանա հետո խոստովանի որևէ մի գաղտնիք, այսինքն հավասարակշռությունից հանել են, ինչքան փորձեր կան նման։ Դուք էլ կարդացած կլինեք, ֆիլմերում նայած կլինեք, եւ վերջապես առանց նայելու, լսելու պատկերացնում եք, որ դա ինչքան սարսափելի բան է, ինչ վատ ձևով է ազդում։
Մարդու գիտակցությունը բարձրացնում են եւ իջացնում գեղեցիկ երաշտությունով։ Ճաշակն է փոխվում, սնունդն է փոխվում նույնիսկ մարդու, թրթրանքն է փոխվում, զգայական, մտավոր եւ հոգեվոր։ Ստացվում է այնպես, որ պարտադրում են երաշտությունը, որ դու այդ որպես սնունդ ընդունես։ Չէ՞ որ երաշտությունը, գույնը, հոտը, միտքը, դրանք էլ նուրբ մեր մարմինների համար սնունդ են։ Բայց մարդը, որ տգիտության մեջ է, պատկերացնում է, որ սնունդը միայն նա է, ինչ որ ուտում ենք, խմում ենք, նրան ինչպես բացատրես, որ ինչու ես պարտադրում քո սնունդը ինձ։ Եթե մեկը քո երեխային բռնի, բռնանա, բերանը բացի եւ ալկոհոլ լցնի կամ զորով ծխը ծխացնել տա բռնի ուժով, երեխան չուզենա, դուրը չի գա, բայց երաշտությունն էլ է ազդում սարսափելի ձևով։ Երբ պետք է հասկանանք, որ երաշտությունը սնունդ է մարդու հոգու համար, որ երաշտությունով բուժումներ են կատարում, երաշտությունով կենթանիներ են պարացնում, երաշտությունով կենթանիներ են ջղայնացնում, մարդուն պատրաստում են հատուկ ռիթմով պատերազմի, ոգին են պատերազմյան ուրեմն մթնոլորտի մեջ դնում։ Երբ պետք է մեր ժողովուրդը 21-րդ դարում գոնե հասկանա, որ երաշտությունը սնունդ է, չի կարելի բարձր միացնել ոչ միտեղ։ Ուզում ես լսես, ականջակալներ կան, դրեք, լսեք, ինչքան ուզում եք, բայց ուրիշին ճնշել, պարտադրել, որ լսի ձեր ճաշակին ենթարկվի, նորից եմ ասում, ամենաքիչը արհամարանք է կամ վայրենիություն։ Չէ՞ որ երաշտությունը լսում ես եւ երկար մնում է հիշողությանդ մեջ։ Ուզում ես ազատվես այդ երաշտությունից, չի ստացվում։ Ականջիդ մեջ, հիշողությանդ մեջ նվագում է, չես կարողանում ազատվել։ Երբ որ անտեղի լրիվ վիրավորում են կամ բամբասում են, դա էլ երկար մնում է տարիներով, գուցե ամբողջ կյանքդ մնում է ականջիդ մեջ։ Ձայնը գալիս է այդ։ Մինչև ներողություն չեն խնդրում, մինչև չեն բացատրում, որ մենք սխալվել ենք, սխալ հասցեով ենք խոսել եւ այլն։ Մենք ունենք աուրա, բիոլոգիական դաշտ, վնասում ենք այդ աուրան։ Մերիդյանները, մեր էներգետիկ կենտրոնները, որ չակրա են անվանում ինդուսները։ Ուրեմն պարտադրված սնունդը միայն այն չէ, որ ուտելիքը ուտում ենք, նորից հիշեցնեմ, նույնիսկ այդ սնունդը, եթե մեկին պարտադրում ես, ստիպում ես, նրա ստամոք սաղիքային տրակտն է խանգարվում, սիրտն է խառնում, հետ է տալիս։ Բայց երաշտությունով, որ մարդուն ուղակի հիվանդացնում են, նա ոչ թե հետ է տալիս, այլ նա խանգարվում է ուղակի։ Ինչ խանգարումներ է ստանում, խնդրեմ, այստեղ նշված է։ Նախ սկսում է նորմալ չլսել։ Երկրորդը, սկսում է չհասկանալ խոսքը, բան ես բացատրում, շատ ուշ է հասկանում, որովհետև կենտրոնացումը կորցրել է, որովհետև վնասված կունի աուրայի մեջ, քունն է խանգարվում, չի կարողանում հանգիստ քնել, որովհետև նոր ասացի, որ այդ երաշտության ռիթմը, դմդմփոցը գլխի մեջ երկար մնում է, մարդը չի կարողանում հանգիստ քնել, բայց պատճառը չի հասկանում, որովհետև կիրճ չի, չի հասկանում, որ երաշտությունը սնունդ է, եւ չի կարող գնալ հարևանին խնդրել, գիտես, մի քիչ իջացրու, մարդը կնեղանա, կասի, ես ինչ մարդ է, ես իրավունք չունեմ իմ տան մեջ երաշտություն լսեմ։ Իհարկե իրավունք ունեք, բայց լսեք ձեզ համար, ոչ թե փողոցում անցնողի կամ հարևանի համար։ Աշխատունակությունն է կորցնում մարդը, վարքագիծն է փոխվում, նույնիսկ կենթանիների, ինչ մնաց մարդու, որ հոգնած է այս բոլոր աղմուկներից, տարբեր աղմուկներից, տեխնիկայի աղմուկներից, մեքենաների, մարդկանց մտքերի աղմուկից,
արտահայտված եւ չարտահայտված։ Չարտահայտվածները ավելի սարսափելի են։ Երկար տանջում են քեզ մինչև հարցը պարզվի։ Եվ ուրեմն բնակելի տարածքներում, շենքերում, ասենք երեխաների մանկապարտեզներում, դպրոցների կողքը, եթե կամ ասենք ինչ-որ միջոցառումների ժամանակ այդ տարածքում, դրա համար խորհուրդ է տրվում ականջակալներ։ Հարգելի հեռուստադիտողներ, ես զանգ ունեմ, համեցեք, լսում եմ։ Համեցեք, դուք խոսեք, իջացրեք ձեր հեռուստացույցի ձայնը, որ չխանգարի մեզ։ Պարոն Մոսինյան, ես նա հարցնեմ ձեզ, կարող եմ հարցը տալ։ Հարցը կարող եք տալ, բայց կարճ, երկար բան մի պատմեք, որտեղ։ Երկար չեմ պատմում, մի հատ ուզեմ իմանամ, աուրայի նշանակությունն ինչ է, աուրա բառը ինչ է նշանակում։ Աուրա բառը շատ լավ, վերջացրիք ձեր հարցը։ Այո։ Շնորհակալ եմ։ Ա նշանակում է միտք, Ու նշանակում է կրակ, և M տառը M նշանակում է աում, որպես աուրա, աում, նշանակում է գաղտնիք, աուրա կրակի մտքի կրակ, այսինքն հոգեկան էներգիա, որով մենք սիրում ենք, որով զոհաբերվում ենք, որով ներում ենք, որով մենք կարողանում ենք զիջել, ներել, ստեղծագործել, հոգեկան էներգիան է։ Մարդիկ անունը չգիտեն, ասում են տրամադրություն չունեմ, ոգեշնչում չունեմ։ Աուրան այն է, որ դուք տեսնում եք բոլոր սրբերի գլխին լուսապսակը։ Դա հո պատահական շրջանագից չի գծված, դա աուրայի նշանն է, լուսապսակն է, մտքի և զգացմունքների էներգիան է, որ արձակվում է մարդու գլխից, չէ՞ որ ժողովուրդն ասում է լուսավոր պայծառ գլուխ է։ Հանցագործին խո չեն ասում լուսավոր պայծառ գլուխ է։ Եթե ձեր հարցին չպատասխանեցի, կխնդրեմ մի ժամին, որովհետև ես հիմա ձերքիս հեռախոսը չունեմ մոտս, որ զանգեք հետո, բայց երկու օրից ես ունենամ, կարող եք զանգել, համարս ընդեղ, այսօր դրված չի համարս, լավ, երևի կդնեմ։ Ուրեմն շարունակում եմ, Լեոնարդո դա Վինչին դեր ժամանակին ասել է, որ կերպարվեստը, գեղանկարչությունը, սառած երաժշտություն է, ուրեմն նկարչությունը, կերպարվեստը, գեղանկարչությունը, մեկ հարթության վրա սառած երաժշտություն է, այսինքն գույները ունեն երաժշտական ազդեցություն, եթե ճիշտ գամմա է ստեղծվում գունային, ճիշտ կոլորիտ է ստեղծվում, նույնն էլ երաժշտությունը այնպես կարելի է նվագել, ճիշտ որ դու որպես նկար պատկերացնես։ Պատկերացրեք ինչ ենք անում մենք մեր երեխաների հետ, մենք մեզ հետ, բոլորի հետ, երբ աղմուկի մեջ ուտում ենք։ Մենք լիցքավորում ենք այդ բացասական էներգիայով, այդ քաոսային թրթրանքով ուտելիքը և ուտում ենք։ Մինչդեռ մարդիկ գիտեն, որ երբ որ աղոթում ես, ալկալային բան է ստացվում։ Այդ ուտելիքը չի թթվի երբեք ստամոքսիտ մեջ, երբ աղոթքով ես ջուրը խմում, երբ աղոթում ես, հետո ես ուտում։ Անպայման չի, որ մեր ցածր մակարդակներին ասենք նստիր աղոթիր, բայց միտքդ ուղես դեպի Աստծուն։ Մեկ վարկյան գոնե հիշես, խաղաղություն ուղարկես աշխարին, բոլոր հիվանդներին առողջություն, մտքիդ մեջ ասես, թող սովից ոչ մեկը չմեռնի, հասարակ ձեր մտքերով խաղաղվեք, հետո նոր կերեք։ Ահա թե ինչ է անում աղմուկը, երբ որ մենք աղմուկի մեջ հաց ենք ուտում։ Իսկ այդպես մենք անում ենք բոլոր ծնունդներին, բոլոր հարսանիքներին, բոլոր հավաքույտներին։ Ուզում եմ հիշեցնել այսօրվա առիթով դոկտոր Էմոտոյի փորձը, 30 տարի մարդը աշխատել է, փորձ է կատարել, աշխարի ամեն տեղից
ջրերը վերցրել, կաթիլներ եւ սառացրել մինուս 20-25 աստիճանով եւ տեսել է ինչ բյուրեղներ են ստացվում, երբ որ ջուրը մաքուր է։ Երբ որ ջուրը բնության մեջ բնական էներգիայով է, ոչ թե խողովակների մեջ ջարդրտված, քլոր խառնած, տարբեր նյութեր խառնած եւ այլ եւ այլն։ Կամ ամիսներով խանութների մեջ դրված այդ պլաստիկ շշերի մեջ։ Ուսումնասիրել է եւ եկել է ենթադրության, որ գեղեցիկ կառուցված ունեցող դասական երաժշտությունների տակ այդ բյուրեղները, որ սառացնում է կաթիլները այդ ջրի, այնպիսի գեղեցիկ 6 անկյուն նախշեր են ստացվում, որ ուղակի հրաշք, ձյունե փաթիլների նման եւ տարբեր տարբեր տեսքեր։ Եվ երբ որ ջուրը թունավորված է կամ ուժ չունի, արդեն բացասական էներգիայով է լիցքավորված, լպրծուն մի տեսք է ստացվում։ Նույնիսկ հեռախոսի զանգերի, այդ ձերքի հեռախոսների ձայնը, որ ձայնագրվում է էլեկտրոմագնիսական այդ թրթռանքը, ինչ ազդեցություն է թողնում ջրի վրա, այդ ջրերն էլ է ուսումնասիրել։ Հեռուստաալիքի հաղորդումների առաջ ջուրը դրել է եւ որից հետո սառացրել եւ ուսումնասիրել եւ ցույց է տալի։ 3 հատ գիրք ես ունեմ, տարբեր աշխարհի տարբեր մասերից վերցրած եւ աղոթքի ուժով լիցքավորված ջուրը, փորձեր է կատարել, ես այդ մասին խոսել եմ, հիշեցնեմ նորից, 3 ջրամանի մեջ ապակե, բրինձ է լցրել եւ մի քիչ ջուր, եւ մեկին ուրավուղակի միշտ սիրալիր խոսքեր է ասել, մյուսին վատ խոսքեր է ասել, իսկ մյուսին արհամարել է բոլորովին ոչ մի խոսք, մեկ ամիս անընդհատ այդ նույն վերաբերմունքից հետո, խոսքերից հետո նկատել է, որ այն ջուրը, այն բրինձը, որ արհամարված է, ավելի նեխել է եւ վատ հոտ է գալիս։ Մեջտեղինը, որ վատ խոսքեր է ասված, մի փոքր գույնը փոխել է եւ արդեն փչանալու վրա է։ Իսկ առաջինը, որ միշտ սիրո խոսք է ասված, շնորհակալություն, ինչ համեղ ես, ինչ լավն ես եւ այլն, նա ուղղակի բուրմունքը չի կորցրել։ Բայց սա միայն փորձեր են, որ մարդիկ ուզում են շատ գիտելիք ստանան, սա գիտելիքի տեղեկության համար չեմ ասում, սա ասում եմ ավելացնելով իմ ենթադրությունը եւ եզրակայությունը, որ երբ որ մի բան ենք ուսումնասիրում, մի բան ենք իմանում, պետք է տեսնենք, հասկանանք, որ մենք էլ ջուր ենք 3/4 մեր մարմնի, հեղուկ է, արյունը, ավիշները, իներտ ջրերը եւ այլ եւ այլ հեղուկները, այս բոլորը լիցքավորվում է այդ երաշտությունով, որը ցածր մակարդակի է եւ բարձր է, աղմկոտ է։ Այդ ջուրը, եթե ստուգեն մեր արյունը, դրա համար էլ ոչ մեկիս արյունը մաքուր չի եւ դրական էներգիայով չի լիցքավորված, որովհետեւ մեր շուրջը անընդհատ աղմուկի մեջ ենք։ Եվ երբ որ գիտեք, տեխնիկայի աղմուկն է լինում, այնքան չեք ազդվում, մեքենա է, անցավ, աղմկեց, բայց երբ մարդն է առհամարանքով աղմկում, որ կարող է չաղմկել, պարզապես առհամարում է մյուսներին, աղմկում է, նա տեխնիկա չի, նա մտածող մարդ է, սա ավելի սարսափելի է։ Եթե տեխնիկան անցավ, ինքնաթիռը անցավ, մեքենան անցավ, ոստիկանի մեքենան անցավ, այն այնտեղ առհամարանք չկա, այնտեղ կա աղմուկ, բայց առհամարանքը չկա, վիրավորանքը չկա։ Ահա կուզենայի այս տարբերությունը իմանաք, որ մի քիչ մտածեք այդ մասին, ձեր ընտանիքների մեջ մտածեք այդ մասին, որ ինչպես ենք մենք իրար աներևույթ ձևով ուղակի հիվանդացնում եւ սպանում։ Այս մասին մտածենք, ոչ թե մտածենք, փող հավաքենք, որ ինչ-որ մի հատ դպրոց կառուցենք կամ բան։ Բարեկամներ, նույնիսկ ես ուզում եմ դուք այդ մասին էլ իմանաք, որ ամեն մի նոտան համապատասխանում է մեր օրգանների հետ, ասենք ենթադրենք ուտարը,
երիկամների հետ եւ միզապարկի հետ, որը կարող է ազդել նաեւ պրոստատի եւ ասենք արգանդի վրա կանացի եւ օտարը ենթաստամոքսային գեղձի վրա, ատարը լեղապարկի վրա եւ այսպես ես եթե բոլորը թվարկեմ, իհարկե մասնագետները կարող են 2 օրից հետո ինձ զանգել, ես մանրամասն սա կթելադրեմ, բայց պարզապես օրինակ բերեցի, որ ամեն հնչյունը ազդում է մեր օրգանների վրա, դրա համար իրավունք չունենք մենք աղմուկով իրար սպանելու։ Ես հիմա կխնդրեմ երաժշտություն լսեք, փորձեք զգալ այնտեղ ա, օ, ու, է, ի, այդ հնչյունները, որ մեր և պատարակում, և շարականների մեջ ինչքան է շեշտավորվում այնտեղ, և դրա համար էլ այդ երգիչները ուղղակի առողջ են եղել իրենց օրգաններով, և լսողներն էլ նույնպես իհարկե։ Կխնդրեի հիմա CD է իհարկե, միայն երաժշտությունն եք լսելու, 2 րոպե շատ չէ, կխնդրում եմ լսեք։ Բարեկամներ, դուք տեսակ, ի, ո, ու, է, ա, ամեն մի հնչյունը նշանակություն ունի մեր օրգանների համար, մեր հոգու համար։ Կներեք, որ կիսատ դրեցի, բայց ժամանակ չկա, ես պարզապես ձեզ ուզում եմ տեղեկություն տամ, ոչ թե գիտելիք, և ոչ մի բան ձեզ չեմ պարտադրում, ոչ մի բան չեմ համոզում, պարզապես ձեզ ծանոթացնում եմ, փոխանցում եմ գիտելիքը, որ ովքեր պատրաստ են, թող ընդունեն, իսկ ովքեր պատրաստ չեն, նրանց ցանկանում եմ մի քիչ Աստծու օրենքներին հետևեն, որ մի քիչ գիտակցությունը ընդարձակեն և մարդկանց չվնասելով ապրեն, չվնասելով։ Մենք շրջապատված ենք ոչ միայն ֆիզիկական աշխարհով, այլ նաև աներևույթ էլեմենտալիաներով, հոգիներով, որից գաղափար չունեն շատերը։ Բայց երբ որ բացասական էներգիաներով մենք իմպերիլ ենք շախ տալիս մեր շուրջը, կամ այդ ուժեղ երաշտությունները միացնում ենք, այդ էլեմենտալիաները դրական, որ գալիս են մեր բարի մտքերի վրա, գալիս են մոտենում են աղոթքի վրա, գեղեցիկ գործունեության ժամանակ, որ մոտենում են, անմիջապես փախնում են, փախնում են, և դրա համար էլ ժողովուրդը երբեմն ասում է, կարկուտը ծեծած տեղն է ծեծում, կամ փորձանքը հիմա 3 անգամ պետք է կրկնվի, կամ 7 անգամ պետք է կրկնվի, և այլն,
որովհետև անընդհատ մենք քշում ենք այդ դրական հոգիներին մեզնից, որոնք մոտենում են, որ մեզ օգնեն, որ թրթրանքը փոխեն մեր։ Ահա այս այն երևույթի օրենքներին էլ եմ ուզում ծանոթանալ, որ իմանաք, որ մենք միայն ֆիզիկական աշխարհը չենք ավերում, բայց նաև աներևույթ աշխարհը, որի հետ ուզենք, չուզենք, մենք կապված ենք եւ ժամանակն է հաշվի առնել։ Այդքան երազներ են տեսնում, այդքան մարդիկ ասում են, որ տանը հոգի կա, սրբիչը այստեղ էի կախել, հայտնվեց ուրիշ տեղ, կոշիկներս այստեղ էի դրել, հայտնվեց ուրիշ տեղ, գիշերը երեխայի խաղալիքներով մեկը խաղում է, դուրը բացում ես, լույսը վառում ես, ոչ մեկը չկա, գնում ես, պարկում ես, մի քիչ հետո նորից տեսնում ես խաղալիքները տեղափոխված, լավ է, որ երեխա է, երեխայի հոգի է, որ խաղալիքներով է խաղում, բայց ուրիշ հոգիներ էլ կան, որ ուրիշ վնասներ են տալիս։ Ժամանակն է, որ մենք հաշվի առնենք չերևացող աշխարհը, գոնե երաշտության այս հարցում։ Ձեզ բարի գիշեր եմ մաղթում, խաղաղություն ձեզ, չհասցրեցի նույնիսկ ավարտել, կհանդիպենք մի շաբաթ։